Մեր բաժանումից տարի է անցել, իսկ կարոտն արդեն կսկից է դարձել, թալանում է ինձ։ Մենության գրկում ուրին է թեքվել արվակի վրա, ու քամու հևքից վերջին տերևն է լալիս աշխարհին։ Արվակն էլ քեզնից հոգնել է կարծես, վաղուց մոռացված մի երգ է երգում, վիհեր են դարձել բոլոր ճամփեքը, սրտից դռները գոցվել են ամուր, զղջումը տավաղ արդարացում չէ, կուրցքդ մի ծեծիր, ողբդ մեղմացրու։ Էլ ոնց կփոխես անցյալը դու քո, ժամանակը լուր հոսել է արդեն, տես, երկրագունդը ետ չի պտտվում, արևն երեսը թեքել է կարծես, ծանր, շատ ծանր է գնում մայրամուտ, և մեր բաժանման տարին բոլորեց մեղքերիդ վրա իջել է փոշի, էլ մի մրմնջա մեղանչման աղոտք, մոմերիդ լույսը սիրտդ կմաշի, մեր բաժանման տարին բոլորեց առանց աղոտքի, առանց մոմերի, իսկ պատարակի ելևէջն ամբից հնչում է արդեն առանց մեր ձայնի։ Թող ներանձնանամ, զուլվեմ երազիս, ճանապարհների ջինջ երանգներին, լալիս է հիմա կորուստդ հոգիս, աստծուց տրված իրիկնամուտի։ Անձրևից հետո, օրը դառնում է նուրբ ու թափանցիկ, երկինքը մաքուր, ծիածանագույն, լեռները հրաշք, դաշտը գեղեցիկ։ Հիմա հերու ես դու իմ հրեշտակ, հերու ես անչափ, անհասանելի, ուզում եմ գրկել անձրևից հետո, դու իմ միակն ես, հույսս ցանկալի։ Տխրագին երգը ուզում եմ լսել, օ տխուրաչյա, չքնաղի մեյակ, հոգիս տենչում է սիրով համբուրել անձրևից հետո ծիածանի տակ։ Ինձ դարձրել ես հլու հնազանդ, անվերծանելի սպասման հիվանդ, երբ պիտի զանգես, որ տարապանքս հույսեր վաստակի, տանջանքս ապրի լուր, համբերատար, օրերս հանգիստ չփոխվեն լացի, սպասեն անքուն քո մի կարճ զանգին, կարծես թե անտես եկար ու անցար, և այնքան մաքուր, և այնքան ամբից, գիշերները իմ դարձրիր խավար, որ միշտ փշրվեմ ես քո կարոտից, ինձ դարձրել ես հլու հնազան, անվերծանելի սպասման հիվանդ։ Իմ հոգու լույսը մարում է հանդարտ, դու ուշանում ես, հույսը իմ հոգու աշնանանում է, իսկ դու չես գալիս, դու ուշանում ես, օրերս անձայն իլիկի նման թախից իմ սրտի մանում են անտես, ու բարակում է թելը իմ կյանքի, դու ուշանում ես, իմ մեջ վարվում են երկու հեկ մոմեր, իմ հույսն են այրում մոմերն այդ աղոտ, իսկ դու իմ մանգին, դու ուշանում ես, զգում եմ, տեսնում քո անուրջների ճամփան անհասցե քեզ ուր է տանում, գուցե քեզ համար ինչ-որ լուսավոր հույսեր գտնելու, դու ուշանում ես։
Луи се јркнец. Уесте са, ко жепта цогачке раджинч. Уиркнаин Луисиц ханкарц ми, арехцвац дютец окис. Луи се јркнец. Јевесте са квачкера, шуртера тац, чакатат бац, ко дзеркера уварсерат лура ликвац. Каркамелов мотецакес, духосецира импес хонару шпотвац, јевесте са квачкера, жаптуму тац. Јевзгаци ми анкамиц вош, сирумес, сирумес инц. Առանձնակի խոհեմությամբ, իսկ ես միայն խափում եմ ինձ ու համոզում, որ չեմ կարող քեզ չսիրել։ Քո աչքերը ծովակապույտ, քո մատները ջինչ կերոններ ու քո հոգին։ Հիմա արդեն ես կարող եմ խոստովանել, քեզ սիրում եմ կախարդուհիս, քեզ սիրում եմ սիրագորով, իմ սիրավար գաղտնիքն ես հին։ Մի ջերմ շոյանք ես թողնում իմ հոգում, հեռանալուդ պես, աչքերիդ մաքուր թախիցն ես թողնում, իմ հոգում անջար, հեռանալուդ պես, աղկու աչքերի պատճարով այսօր անքուն մնացին աչքերս տխուր, ու գիշերնի բուն հեռանալուդ պես, քո կարոտն է ինձ կեղեքում անվերջ ու կրկին իմ սեր, շուրթերի թամն ու հևքը մարմնիտ մնում են իմ մեջ հեռանալուդ պես։